Ընդհանրում, որ դուք գումար եք վերադարձնելու կազմակերպությանը, ավելին նա չի ընդհանրում, որ դուք ինչ-որ տոկոսներ եք վճարելու։ Ոչ, գրանտը ընդհանրում է, որ բիզնես պլանը գրելուց հետո մարդը պլանում ներկայացնում է. Ես ունեմ անհրաժեշտություն հետևյալ սարք սարքավորումների, տեխնիկական միջոցների, որպեսզի սկսեմ իմ բիզնեսը, և պատրաստ եմ կատարելու նշված գումարի 20%-ի չափով ներդրում, որը կարող է լինել սկսած տարածքի վարձակալությունից, վերանորոգումից, ինչ որ սարքեր վարձակալելուց կամ սեփական սարքը ունենալու պարագայում ներդնելուց։ Այնուհետև 1 տարվա ընթացքում, այսինքն երբ որ գնվում է սարք սարքավորումները մեր կազմակերպության կողմից, 1 տարվա ընթացքում տվյալ ուրեմն շահառուն լինում է մոնիտորինգի տակ, այսինքն մենք 1 տարի զբաղվածության գործակալության հետ միասին, այո, եւ ռեսուրս կենտրոնի աշխատակիցները այցելելու ենք, որպեսզի հավաստիանանք, որ պայմանագրում նշված բոլոր կետերը մեր շահառուն պահպանում են։ Եվ եթե նա 1 տարի պահպանեց բոլոր կետերը, նա նվեր է ստանում, ես ուզում եմ կրկին նշել, նվեր է ստանում այդ գրանտը, նա ոչինչ չի վերադարձնում մեր կազմակերպությանը, ոչ տոկոսներ, ոչ գումարներ, նա նվեր է ստանում գրանտը։ Միայն մնում է, որ կատարի պայմանագրով նշված բոլոր պայմանները, այսինքն առնվազն գոնե 2 աշխատատեղ բացի, և ինքը կարողանա աշխատեցնել այն ծրագիրը, որը ներկայացրել է, այդ սարք սարքավորումները նվեր է ստանում։ Դուք ավելացնելու բան ունեք։ Ավելացնելու, կարծում եմ, ամեն ինչ շատ ավելի սերմ ասես, Տաթևիկը Բեզյանյան, ուղղակի կարող եմ ասել, որ ստեղծվել է մի տեսակ փոխադարձ վստահություն այս դասով ընթացքում, կարող եմ ասել, երբ որ մենք հայտերն ենք ընդունում, հա, բիզնես դասընթացների սահմանափակ է դրանք տեղերը, տեղերը սահմանափակ չէ, ժամկետն է, կարճ, մինչև փետրվարի 10-ը կարող են լինել, և պիտի պարտադիր պահպանեն այն չափորոշիչները, այսինքն մարդիկ պետք է լինեն 18-ից 63 տարեկան այդ շրջանակում, առնվազն 6 ամիս անընդմեջ աշխատած լինեն դրսում և վերադարձած լինեն վերջին 1 տարվա ընթացքում, անձնագիր և սոցքարտ, վավեր անձնագիր, որտեղ հստակ երևում են ուրեմն կնիքները ելքի մուտքի, սոցքարտը տղամարդիկ զինապարտության տարիքի նաև զինգրքույկով ներկայանում են կենտրոններ կամ զբաղվածություն համապատասխան, այսինքն Մասիսի տարածաշրջանում կարող են Մասիսի զբաղվածության գործակալություն ներկանալ, Արարատում, Արարատի, Վեդյում, Վեդի, այո, Արտաշատն էլ այստեղ, և ներկայացնելով համապատասխան փաստաթղթերը պարզապես ասեմ, որ ցանկանում են մասնակցել բիզնես դասընթացին։ Եթե քաղաքացին ունի դրսում աշխատելու աշխատանքային պայմանագիր, աշխատանքի թույլ տվություն կամ պատենտ իր հետ, ապա պետք է ասեմ, որ ցանկալի այդ փաստաթղթերը ևս ներկայացնել, դա լրացուցիչ պլյուս է իրենց համար, հետագայում գրանտների և այն մասնակցելու և ստանալու։ Խնդրեմ, փոքր ավելացում անեմ, անպայման լինի Արարատ մարզի բնակիչ, այո, բայց կարող է մարդը գրանցված լինի, ասենք թե Շիրակի մարզում, բայց փաստացի ապրի Արարատի մարզում, դա նույնպես հնարավոր է։ Պարզապես պետք է ներկայացնի տեղեկանք համատիրությունից, որ ինքը փաստացի մարզում ապրում է տվյալ վայրում։ Լավ, այդ դեպքում, պարոն Ավետիսյան, դուք ինչ կասեք, քանի որ ռեսուրս կենտրոնները գործում են զբաղվածության կենտրոնում, հետևաբար դուք նույնպես անմասն չեք այս ծրագրից։ 2013 թվականի ապրիլից ստեղծվել է միգրացիոն ռեսուրս կենտրոն, այժմ գտնվում է սոցիալական ծառայությունների համալիր կենտրոնում, մենք շատ սերտ համագործակցում ենք իրենց հետ, խորհրդատվություն ենք իրականացնում միգրանտներին և ռեմիգրանտներին, իրենց իրավունքների, իրենց պարտականությունների վերաբերյալ, ինչպես նաև նոր շեշտվեց, որ առաջիկայում իրականացվելու է բիզնես դասընթացի վերապատրաստում, նաև այդ ուղղությամբ իրականացնում ենք նաև խորհրդատվություն մեր ակտիվ ծրագրերի հետ կապված, այսինքն 2014 թվականի հունվարից զբաղվածության օրենքը և կարգերը փոխվել են, որպես այդպիսին գործազրկության նպաստը հանվել է, բայց ունենք մի շարք ակտիվ ծրագրեր, որոնց հետ կապված նորից խորհրդատվություն ենք իրականացնում մեր քաղաքացիների հետ, այսինքն ունենք փոցելի խմբերի հետ կապված աշխատանքի փոխհատուցում գործատուին, այսինքն եթե գործատուն համաձայնվում է մեր շահառուին տեղավորել աշխատանքի,
մեկ տարվա կտրվածքով, իսկ եթե առաջի երկրորդ կարգի հաշման տամ է նաև երկու տարվա կտրվածքով, մենք իրեն տրամադրում ենք իր որոշած աշխատավարձի 50% չափով, բայց ոչ ավել նվազագույն աշխատավարձից, այսինքն 45,000-ից։ Իրականացնում ենք նաև պրակտիկայի կազմակերպում գործատուի մոտ, այսինքն եթե անձը մեր շահառում ավարտել է բուհը կամ միջին մասնագիտական կրթություն է ստացել վերջին 5 տարում և ոչ մի աշխատանքային ստաժ չունի, մենք տվյալ մասնագիտության իր մասնագիտության գործատուի մոտ իրականացնում ենք պրակտիկա 3 ամսով, տրվում է նրան աշխատավարձ մեր նվազագույն աշխատավարձի չափով, ինչպես նաև տրվում է 20%-ի չափով իրականացնողին, ով որ մեր շահառուի հետ անցկացնում է այդ պրակտիկան իր աշխատավարձի 20%-ի չափով նաև գումար։ Իրականացնում ենք այլ վայր գործողված գործազուրկի ծրագիր, այսինքն 30 կիլոմետր և ավել շարավողով, եթե անձին ուղարկում ենք մենք աշխատանքի, բայց ոչ Երևան, այլ մարզեր, նրան տրամադրում ենք միանվագ դրամական օգնություն, կոմունալ ծախսեր, տրանսպորտային ծախսեր, նաև իրականացնում են մասնագիտական ուսուցման դասընթացներ մի շատ մասնագիտությունների գծով, վարձահարդար, դիմահարդար, համակարգչային գործավարություն, համակարգչային հաշվապահություն, դիզայներություն, սեղանի, ծաղկի. Այս տարի նաև դեռ չենք կա նախագիծ մեր կարգերի վերաբերյալ լրիվ չեն ծանոթացել, բայց նաև կա այլ ակտիվ ծրագրեր, որը նաև մեր շահառուներին շատ կհետաքրքրի, դա կլինի երևի փետրվարից հետո։ Մի խոսքով իրականացնում ենք մեծ գլոբալ խորհրդատվություն մեր շահառուներին, թե Արտաշատի, թե տարածաշրջանի, ինչպես նաև միգրացիայի գծով խորհրդատվություն։ Իսկ եթե թույլ կտաք մի փոքր լրացում անեմ, ուրեմն զբաղության գործակալությունը իրականացնում է վերապատրաստման դասընթացներ, իրականացնում է ինչպես մասնագիտություն ունեցողները, այնպես էլ նախնական մասնագիտական վերապատրաստման դասընթացներ, և մեր ծրագրի ընթացքում, այս 1.5 տարվա, 2 տարվա ընթացքում, որ դեռ շարունակվելու է ծրագիրը, մենք նրանց հետ միասին համատեղ իրականացնելու ենք այդպիսի վերապատրաստման դասընթացներ, որոնց նպատակն է ինչպես ուրեմն վերաբորակավորում իրականացնել այն մարդկանց մոտ, ովքեր իրենց մասնագիտությամբ չեն կարողանում աշխատել և ցանկանում են նոր մասնագիտություն ձեռք բերել, այնպես էլ այն մարդկանց մոտ, ովքեր կցանկանային անցնել վերապատրաստման դասընթացներ, հետագայում ստեղծելով իրենց, այսինքն որպես անհատ ձեռնարկատեր իրենց գործը բացել և այո սեփական բիզնեսը ստեղծել, մենք նրանց համար համատեղ իրականացնելու ենք վերապատրաստման դասընթացներ, և թե գործատուի պահանջով թափուր աշխատատեղ լրացնելու, թե շահառուի պահանջով նոր մասնագիտություն ձեռք բերելու առումով, և ասեմ, որ այս դասընթացների արդյունքում 50% տեղավորվում են աշխատանքի, դա նաև պետական ծրագրի պահանջն է, ինձ կուղի եթե սխալ ասեմ պարոն Ավետիսյանը, դասընթաց անցածների 50%-ը պարտադիր պետք է տեղավորվեն աշխատանքի, այո, դասընթաց ավարտելուց 3 ամսվա ընթացքում։ Լավ, ես կցանկանայի նաև մի հարցի շուրջ մենք խոսեինք, վերջերս 2000-ը, ավելի ճիշտ 2014 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած նոր օրենքի մասին, Ռուսաստանի Դաշնությունում ուժի մեջ են մտել Ռուսաստանի Դաշնությունից ելքի և Ռուսաստանի Դաշնություն մուտքի մասին և ՌԴ-ում օտարերկրյա քաղաքացիների իրավական կարգավիճակի մասին, դաշնային օրենքներում կատարված փոփոխությունները և համաձայն նոր կարգի 2014 թվականի հունվարի 1-ից սկսած Ռուսաստանի Դաշնություն առանց վիզա մուտքի իրավունք ունեցող պետությունների, այդ թվում և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են Ռուսաստանի Դաշնության տարածքում մնալ 90 օր յուրաքանչյուր 180 օրվա ընթացքում։ Այո, ցանկանայի, որ մի փոքր պարզաբանում օրենքի վերաբերյալ, որպեսզի մեր քաղաքացիները ավելի լավ պատկերացում կազմեն, թե ինչ է իրենից ներկայացնում տվյալ օրենքը։ Ես նշեմ, որ մեր քաղաքացիները, նրանք ովքեր մեկնել են պարբերաբար Ռուսաստանի Դաշնություն աշխատելու, շատ լավ գիտեմ, որ Ռուսաստանի Դաշնությունում առանց աշխատանքի թույլտվության նրանք կարող էին աշխատել երկար ժամանակ, նախկինում, այո, մինչև 14 թվականի հունվարը, 3 ամիս ժամկետը լրանալուց հետո առնվազն 1 օրով դուրս գալով Ռուսաստանի Դաշնության տարածքից և վերադառնալով ձեռք էին բերում ևս 90 օր հնարավորություն մնալու Ռուսաստանի Դաշնությունում, հետևաբար ձեռք չբերելու աշխատանքի թույլտվություն։ Այս օրենսդրությունը նպատակ ունի օրինական դաշտ
բերել բոլոր այն մարդկանց, ովքեր ցանկանում են աշխատել Ռուսաստանի Դաշնությունում։ 180 օրվա, այսինքն 6 ամսվա ընթացքում քաղաքացին գումարային 90 օր կարող է մնալ Ռուսաստանի Դաշնությունում։ Այսինքն 10 օր կմնա, կբացակայի, դուրս կգա եւս եւ գումարած 180 օրվա ընթացքում 90 օր պետք է կազմի նրա ներկայությունը Ռուսաստանի Դաշնությունում։ Դրանից հետո նա 3 ամիս պիտի լքի տարածքը, որպեսզի կարողանա եւս 90 օր մուտք գործել։ Բայց եթե մարդը մեկնել է աշխատելու, 90 օրը լրանալուց առնվազն 15 օր առաջ կամ գործատուն պետք է դիմի համապատասխան մարմիններին աշխատանքի թույլտվություն ստանալու կամ քաղաքացին ինքը պետք է դիմի պատենտ ստանալու համար, որից հետո կթույլատրվի քաղաքացու մնալը եւ աշխատելը Ռուսաստանի Դաշնությունում առնվազն 1 տարի, այսինքն ոչ ավել, քան 1 տարի ժամկետով։ Օրենքը սա է սահմանում։ Դա նպատակ ունի պարզապես օրինական դաշտ բերել բոլոր աշխատողներին։ Լավ, եւ այսպիսի մի հարց, ասենք ինչ եք կարծում, տվյալ ասենք ծրագիր, այդ ֆինանսավորվող ծրագիրը, ինչին կնպաստի, ավելի շատ կրճատմանը միգրացիայի, մեր համակարգացիների վերադարձմանը, թե ասենք ինչ որ մի որն է դրա դրական եւ բացասական կողմը։ Ի նկատի ունեք Ռուսաստանի օրենսդրությամբ փոփոխություն, ոչ միայն Ռուսաստանի, ընդհանրապես ծրագիրը եւ նաեւ օրենսդրությունը։ Կուզեի նաեւ չէ որ սա նաեւ վերաբերում է մեր համակարգացիների, որտեղ շատերը նաեւ խոճապի մեջ են։ Ես համաձայն եմ ձեզ, ես կուզենայի ի սկզբանե ասել, որ եկեք տարանջատենք միգրացիայի միգրացիայից, ուրեմն էմիգրացիա եւ իմիգրացիա, որտեղ դրանք միասին կազմում են հենց միգրացիա երևույթը։ Մարդիկ, ովքեր մեկնում են աշխատելու, նրանք պարզապես պետք է պատրաստ լինեն։ Ես ասեմ, որ մեկ այլ խնդիր էլ գոյություն ունի՝ սև ցուցակները, որոնք ցավոք հաճախ մեր քաղաքացիներ տեղյակ չեն, որ իրենք վարչական խախտում են կատարել, հայտնվել են այդ ցուցակում եւ նրանց մուտքը արգելված է։ Այո, դա է պատճառը, որ հասնում են Ռուսաստանի Դաշնություն եւ այո, նրանց հաճախ տոմս են գնում, հասնում են սահմանին եւ նրանց ետ են ուղարկում։ Կարող են այցելել ռեսուրս կենտրոն, մենք ունենք հնարավորություն էլեկտրոնային ստուգելու, քաղաքացու մուտքը արգելված է Ռուսաստանի Դաշնություն, թե ոչ, արդյոք նա գտնվում է սև ցուցակում, թե ոչ։ Այսինքն այս լավ հետեկատվությունը, որ մեր քաղաքացիները անպայման այցելեն, նրանք ովքեր գնացել եկել են եւ ուզում են իմանալ, հայտնվել են սև ցուցակում, թե ոչ, թող այցելեն ռեսուրս կենտրոն ճշտելու այդ տեղեկությունը։ Եվ հաջորդը, եթե գործատուն, ով որ պատրաստ է օրինական դաշտում ապահովել աշխատանքով եւ կներկայացնի ուրեմն քաղաքացիներին համապատասխան կարուսներ ստանալու թույլտվություն, ես կարծում եմ, որ դա նաեւ երաշխիք է, որ քաղաքացին ապահովված է, այսինքն օրինական դաշտում է աշխատում, եւ ես ասեմ, որ 94 թվականից նաեւ Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ պայմանագիր կա համաձայն, որի մեր քաղաքացիների աշխատանքային ստաժը Ռուսաստանի Դաշնությունում ի նկատի են ունենում այստեղ կենսաթոշակային տարիքի հասնելուց հետո։ Ես կարծում եմ, որ բավականին առնուով, չնայած որ մեր քաղաքացիները խոճապի մեջ են, որովհետեւ սովորել են ոչ օրինական դաշտում աշխատելուն, սևով աշխատելուն, բայց երբ որ կվերաոտ, այո, եւ սակայն ես պիտի ասեմ, որ մեր քաղաքացիները հիմա երևի դեռ չեն գիտակցում, որ սա նաեւ իօքուտ իրենց է արվում, բայց երբ որ օրինական դաշտում են աշխատում, ռիսկերը նվազում են շահագործման ենթարկվելուց, աշխատանքային ստաժն է հաշվարկվում, այո, նրանց համար ի վերջո երբ որ սոցվճար եմ ուծում, նաեւ որոշակի երաշխիքներ են ապահովում, օրինականության դաշտում են աշխատում։ Ես համաձայն եմ, որ խոճապը կա, բայց ես կարծում եմ, որ չափազանցված է այդ խոճապը։ Պարզապես միշտ էլ չգիտեմ ինչու մենք խոսափում ենք օրինական դաշտ մտնելուց, բայց սա բավականին դրական բաներ ունենալու է, կարծում եմ, հենց աշխատանքային միգրանտի շահերից ելնելով։ Իսկ ինչ վերաբերում է մեր ծրագրին, որքանով նա կարողանա աջակցել, ես կարծում եմ, որ շատ-շատ կարող է աջակցել։ Առաջինը, եթե կարող ենք ապահովել մարդկանց աշխատանքով եւ բիզնես ծրագրով, որպիսի ապրեն եւ աշխատեն հայրենիքում եւ այո, ընտանիքները չկիսվեն, հետագայում չկայքայվեն, ես կարծում եմ, որ մեծ գործ արած կլինենք։ Մյուս կողմից էլ, եթե կարող ենք իրազեկել մեր քաղաքացիներին, որ նրանք իրազեկված, ինֆորմացված, տեղեկացված մեկնեն Հայաստանից եւ իմանան ուր են գնում եւ ինչ է իրենց սպասում, ես կարծում եմ, որ դարձյալ մենք մեծ օգուտ տված կլինենք մեր քաղաքացիներին։ Լավ, խնդրեմ, շարունակեք, այո։ Միգրացիայի հետ կապված, եթե ցանկացողներ կան ավելի խորդատվություն անցնելու, մենք ունենք թերգից 08000 10 20, կարող են համարով զանգահարել եւ հետաքրքրվել իրանց իրավունքների պատկանելությունների հետ կապված։
Եթե դուք դիմելու լինեք մեր համակարգացիներին, ինչպես կդիմեք և կոնգրետ ինչ կմատնանշեք, որպիսի ասենք իրենք ոգուտ կաղեն այսպես ասաց, եթե ունեք այդպիսի կոչ, խնդրեմ, կարող եք դիմել։ Ես անպայման կցանկանամ դիմել քաղաքացիներին եւ անպայման կխնդրեմ նրանց ակտիվորեն, առանց վախենալու գալ միգրացիոն ռեսուրս կենտրոններ, ստանալ միգրացիային առնչվող ձեր բոլոր հարցերի պատասխանները։ Կխնդրեի վերադարձած միգրանտներին, ովքեր առնվազն 6 ամիս աշխատել են դրսում եւ վերջին 1 տարվա ընթացքում վերադարձել են Հայաստան, ես կխնդրեի, որպեսզի անպայման գային եւ մասնակցեին բիզնես դասընթացներին, ստանալով հնարավորություն հետագայում նաեւ ստանալու բիզնես գրանտ, նվեր, բիզնես նվեր, որը կտրվի ձեզ կազմակերպության կողմից։ Կխնդրեմ, որ ակտիվորեն գան կենտրոններ, գրանցվեն եւ մասնակցեն։ Լավ, պարոն Ավետիսյան։ Նույնը ես կցանկանամ, որ մեր մոտից գնացողների թիվը ավելի կրճատվի, իրոք ընտանիքները ավելի նորմալ ապրեն, կարողանան ստե բիզնես դնել, թափուր աշխատատեղեր ստեղծեն, նաև մեր շահառուները կընդունվեն այդ աշխատանքին, իմ կարծիքով պիտի որ լավ լինի այդ բիզնես ծրագրերը շահելուց հետո, անպայման թափուր աշխատատեղերի թիվը կավելանա։ Դուք ինչ կասեք։ Ես կդիմեմ իմ ժողովրդին, որ չկործնի վստահությունը, որ վստահի, որ այս երկրում իրոք հնարավոր է ինչ-որ մի բան փոխել, հնարավոր է, որ իրենք մասնակցելով բիզնես դասընթացներին նախ ձեռք կբերեն նաև հմտություններ, ինչու ոչ, չէ՞ որ ձեզ տրվում է նման հնարավորություն, միգուցե մասնակցելով գրանտին նաև ունենաք շահում և այս դեպքում դուք ունենաք բավականին լավ բիզնես, բիզնեսի աճը իհարկե կախված է ձեզանից, դուք ինչպես դա կշատացնեք, ինչպես կմեծացնեք, ինչպես կկարողանաք